հերոսը ներկայացնում է։ Շինանյութերի շուկայի առաջատար, ապրանքների և ծառայությունների համալիր ցանկ, որակի հանդեպ խստագույն մոտեցում, բազմահազար սպառողներ և գործընկերներ, համապատասխանեցում միջազգային ստանդարտներին, հուսալիություն, գին, որակ։ Ոչ ստանդարտ աշխատելաոճ, արդյունքում գույների և դիզայներական լուծումների բացառիկ համադրություններ։ Bella Casa, երբ օրիգինալն ու գեղեցիկ ամատուցելը դառնում է առաքելություն։ Bella Casa, թարգմանաբար գեղեցիկ տուն արտահայտությունը, ի սկզբանե հիմնադիրների համար դարձել է գաղափար և նպատակ, որն իրականություն դարձնելու համար ջանքեր չեն խնայվել, և դրա վառ ապացույցն արդեն չափազանց հայտնի և չափազանց մեծ վստահություն ձեռք բերած սրահների ցանցն է ինտերիերի և էքստերիերի դիզայնի ժամանակակից պահանջներին ու չափանիշներին համապատասխանող պարզապես անհավատալի ընտրանյով, համաշխարհային խոշորագույն արտադրողներից, որը բոլորովին նոր շունչ և ձեռագիր է բերում դեպի նորարարական մոտեցումներ և ապագայի լուծումներ։ Ընդ որում, դահանելով չափազանց մատչելի գնային սանդղակում, Bella Casa-ն պարզապես հիացնում է ցանկացած հաճախորդի նմանը չունեցող առաջարկներով։ Ցածրորակ ապրանքատեսական ու բացառմամբ, ժամանակի մինիմալ կորստով, գնի և որակի բացառիկ համադրմամբ, ճշտագույն և պրոֆեսիոնալ աշխատանքային պրոցեսում ստեղծվում է մաքսիմալ արդյունք, որը սպառողի բարձր գնահատականին արժանանալուց զատ, նաև մշտապես մեծագույն հիացմունքի տեղիք է տալիս։ Էկոլոգիապես մաքուր դեկորատիվ ներկեր, որոնց շնորհիվ վերանորոգման ժամանակ մասնագետները կարող են ցանկացած տեսակի ռելիեֆային լուծումներ ստանալ, տարածքին հաղորդելով անկրկնելի տեսք ու շքեղություն։ Սվաղաներկեր, ավազային, մետաքսափայլ, բետոնանման, նախատեսված արտաքին երեսպատման համար, որոնք ի դեպ բացառիկ են և որակով, և ստեղծած տպավորությամբ։ Հարթ ակրիլային ներկեր, նախաներկեր, լաքաներկային նյութեր, փայտի համար յուղեր, պաստառներ և հեղուկ պաստառներ, պոլիուրեթանային և փրփրապլաստիկ հիվեր, ներկարարական գործիքներ, սոսինձներ, գունանյութեր, շինարարական և ներքին հարդարման աշխատանքների ոլորտներում առավելագույն որակի, այլ ապրանքատեսակներ և ծառայություններ։ Ժամանակակից սարքավորումների կիրառումը շուրջ 1000 երանգի ներկեր ստանալու հիանալի հնարավորություն է ստեղծում։ Հաճախորդը հատուկ կատալոգից ընտրելով նախընտրած գույնը, համակարգչային ծրագրավորման միջոցով անմիջապես ստանում է նախընտրելի երանգը։ Համալիր մոտեցումն առավել լիարժեք և հարմարավետ է դառնում որակյալ վարպետների տրամադրմամբ, ինչի շնորհիվ Bella Casa-ն հոգում է նաև աշխատանքային պրոցեսի բարձր որակը։ Այստեղ համագործակցությունը կառուցվում է միայն ու միայն հաճախորդի վստահությունն արդարացնելու պատրաստակամության վրա։ Bella Casa-ի յուրօրինակությունն ու ինքնատիպ մոտեցումները գնահատել հաջողվում են նրանց, ովքեր առիթ են ունեցել գոնե մեկ անգամ այցելելու սրահներից որևէ մեկը, անմիջապես մուտքից հիանալու սրահում արդեն իսկ կիրառված ներկերի, դիզայներական լուծումների եզակի նմուշներով, ծանոթանալու առաջարկներին և արդյունքում ստեղծել են ինտերիեր և էքստերիեր, որը չի դադարում զարմացնել և երաշխավորում է մշտական համագործակցություն։